Մենք ո՞ր ժամանակի մեջ ենք ապրում։
Եվ Աստված պիտի այդ ժամանակի մեջ հաստատի մեզ, եւ այդ ժամանակի համեմատ մեզ պիտի պահանջի։ Հիմա մեզ չի պահանջել Աստված, որ մենք օրենքի ինչ են ժամանակ չենք պահել։ Այն ժամանակը համար էր օրենքը, բայց հիմիկվա համար ուրիշ բան է պահանջում, որ պատրաստվում ես։ Երբ որ մենք կարդում ենք հայկության գիրքը, այնտեղ տալիս է 7 շրջաններ, 7 եկեղեցիների մասին։ Տալիս է Եփեսոսի եկեղեցի, Զմիռնոյի, Պերգամոնի, Թիատերայի, Սարդիկիայի, Ֆիլադելֆիայի, Լաոդիկիայի։ Հիմա ոչ թե մեզ հետաքրքիր չի դա, բայց հիմա մենք ապրում ենք Լաոդիկիայի շրջանում, եւ այդտեղ ինչ որ Աստված պահանջում է մեզանից, այդ ժամանակահատվածի համար մենք պիտի պահանջենք։ Բայց գիտեք թե առաջինը, որ ինչ է գրած Եփեսոսի եկեղեցի, որ Աստված շատ էր սիրում, նա սկսում այսպես ասում, դու առաջվա սերը թողել ես, առաջվա պես չես սիրում։ Եվ այդ շրջանից հետո եկավ հիմա Լաոդիկիա եկեղեցինը, որ ընդհանրապես մեծամասնությունը Աստված չէր ուզում ճանաչել, եւ Հիսուսին դուրս էր արել, եւ Հիսուսը դրսից է թափում դուրս, որ ներս գա, դա մեր սրտի դուրս։ Տեսեք սերը, նայեք, հիմա, երբ որ Սամարացի կնոջ հետ խոսում էր, Հիսուս այս արտահայտությունն արեց 4-րդ գլխի մեջ, տեսեք, կարդում եմ Հովհաննու ավետարան 4-րդ գլխի 21 խոսքը եմ կարդում, Հիսուսը ասաց, որ ով կին հավատա ինձ, նայեք, որ ժամանակ պիտի գա, երբ որ ոչ այս լեռան վրա, երբ ոչ Երուսաղեմ մեջ երկրպագություն պիտի ունենաք օրը, դուք անոր երկրպագություն կնեք, որ չեք ճանաչում, մենք անոր երկրպագություն ենք անում, որ ճանաչում ենք, բայց ժամանակ պիտի գա հիմա, երբ ճշմարիտ երկրպագողները երկրպագություն պիտի են հորը հոգով ու ճշմարտությունը։ Նայեք սերեր, մինչև այս խոսքը Իսրայելը երկրպագություն էր անում, Սամարիան նույնպես երկրպագում էր Աստծուն, բայց ոչ ճշմարտապես, բայց Հիսուս էս արտահայտությունն արեց, ժամանակ պիտի գա եւ հիմա է ժամանակը։ Սա ոչ մի մարգարե չէր կարասեր, ոչ մի սուրբ մարդ չէր կարասեր, սա պետք է այն ազդավորություն ասեր, որ ժամանակներն է փոխում։ Երբ որ մենք կարդում ենք Դանիելի մարգարեության 2-րդ գլխի մեջ, տեսեք ինչ ասում Դանիելի մարգարեություն 2:21-ը կարդում, ապելները ու ժամանակներ փոխողը, թագավորներ վերցնող ու թագավորներ հաստատող անիկա։ Սաղ մասին է խոսում, Աստծո մասին է խոսում, ժամանակներ փոխողը, ժամանակ, որովհետև ինքն է դրել այդ ժամանակները երկրի վրա։ Լեռան քարոզի մեջ ուշադրություն դարձնենք այս խոսքերի վրա, նայեք, երեք կրկնում, սա ոչ մի մարգարե չեն կարասեր, ինչքան է սուրբ մարդ լինել, ինչքան էր Աստծո նվիրված մարդ լինել, չի կարես խոսք ասել, բայց Հիսուս կանգնեց ասեց, լսել եք, որ ասեցան առաջիներում, սպանություն լիներ, ով որ սպանություն է դատաստանին պարտավոր կիսելը, բայց ես ձեզի կսեմ, այսինքն հոխում այն երկրպագության ժամանակը, այն ժամանակ օրենքով էր, երբ որ Աստված սպանություններ, բայց հիմա նոր երկրպագություն, նոր բան է դնում, ինչ ասում, ով որ իր եղբորը պարապտելը սրտովի դատաստանի պարտավոր դնա։ Բոլորը լավ գիտեք քարծանը, ես մի քանի տեղ եմ ուզում կարդալ, եւ այս 27 խոսքը ասում է, լսել եք, որ ասեցավ շնություն լիներ, բայց ես ձեզի կսեմ, այսինքն մի ուրիշ երկրպագության միջոց է դնում, մի ուրիշ խոսք է դնում, որ այդ ժամանակի շրջանում այդ խոսքն է քեզ տանում, այդ խոսքով պիտի ապրես, այն առաջվան արդեն կորցնում է իր իմաստը, օրենքը կորցնում է, ասում է, որ
Լսել եք որսեցավ, աչքի տեղ աչք, ակրայ տեղ ակրա։ Դա ով էր ասել։ Աստված ասել էր օրենքը տալու ժամանակ։ Իրանի բայց եկավ ժամանակը, որ պիտի փոխի։ Միայն Աստված կարող ապրեցի։ Եվ Աստված փոխեց երկրպագություն, որը Աստված փտրեց, Աստված պաշտեց այս ձևով, որն էր ձևը։ Ասում ա, որ բայց ես ձեզի կսեմ, չարին հակառակ պիկին էր, հապա եթե մեկը ապտակ վզանե այդ ծնոտի, դարձուր անոր մյուստան։ Եսի շատերը չեն հասկանում, ուրիշ ձև է մեկնաբանում, բայց այսօր ես դրամացին ինչ խոսեմ։ Եթե ընդասեմ, մար 43 արդան, լսել եք, որ ասվեցավ, կու ընկերեց սիրես ու թշնամին ատես։ Իսրայելին Աստված ես պատվերը տվեց, ատի քո թշնամին։ Այսինքն ովքեր են փղշտացիները մյուս ազգերը, հիմա տեսեք Աստված ինչ ասում։ Ասում ա, բայց ես ձեզիք սիրեցեք ձեր թշնամիները, օրհնեցեք ձեզ անիծողները, բարի կրեք անոնց, որ ձեզ կատեն։ Սա այնպիսի մի բան ա, որ մարդկային բնության 180% հակառակ, որտեղ հազարավոր տարիներ մարդիկ ատել են իրենց թշնամիները, բայց կանգնած մեկը ասում ա, որ սիրեցեք ձեր թշնամիները, և սա չի ասում, որ դու միայն լսես, սա ասում ա, որ դու կատարես։ Շատ դժվար ա քեզի, բայց երբ որ ասում ա ժամանակներ փոխողը, երբ որ ասում ա հիմա Աստված կուզե այսպիսի երկրպագողներ, եթե սոր դու երկրպագում ես կենթանի Աստծուն, այս խոսքը պիտի ընդունես, որտեղ սա մարգարե չի ասում, սա մարդը չի ասում, սա երկինք երկիր արարողն ասում, մեր փրկիչն ասում, որովհետև հիմա մենք ապրում ենք այս խոսքի համեմատ։ Այս խոսքը մեր ժամանակի համար ասել, մեզ չի վերաբերում, թե հրեային ասել ա, որ քո թշնամին ատես, դա փոխել Աստված, որովհետև Աստված այսպես ա ուզում։ Տեսեք, երբ որ կարդում ենք Հովիտ 24 գլխի առաջին խոսքը, ասում ա, քանի որ ամենակարող են պահպան չեն ժամանակները, ինչպես զանգած ճանցողները արոր օրերը չեն տեսնել։ Աստծուն պահպան չէ ժամերը, Աստծուն պահպան չի հիմա, որ մենք ապրում ենք, Աստծուն պահպան չի, որ հիմա այսօր ինչ ա կատարվում մեր Հայաստանում, աշխարհում, մենք տեսնում ենք ինչ ա կատարվում, բայց այն, որ Աստված ուզում ա այսպիսի երկրպագողներ, պետք է այսպես պաշտել իրան։ Երբ որ նայեք, կարդում ենք Հովանու ավետարան 5-րդ գլխի 25 խոսքը, տեսեք ինչ ասում, 5-ի 25-ը, ստեղ երկու ժամանակի մասին ա խոսում, ճշմարիտ ճշմարիտ կսեմ ձեզի, թե ժամանակ պիտի կա, հիմա էլ է, երբ մեռելները պիտի լսեն Աստծո որդուզյանը, և անոնք որ կլսեն, պիտի ապրեն։ Հիմա սա խոսած մի աշխարհային մարդու հետ, նա չի հասկանում, բայց նրանք, ովքեր ունեն վերստին ծնունդ, ովքեր գալիս են տիրոշ տաճարը, ովքեր տերունական օրը տիրոշն են փնտրում, նրանք արդեն հասկանում են, մեռելները պիտի լսեն, ովքեր են մեռելները, ժամանակի մենք ենք եղել, հետխամոսները։ Ինչպե՞ք Հիսուս ես արտահայտություն ասեց, երբ մեկ ասեց, թող գնամ իմ հայրս թաղեմ, Հիսուս ինչ ասեց, մեռելները թող թաղեմ։ Այսինքն, եթե այսօր մեկը Քրիստոսի երկրպագության մեջ չի, նա մեռած մարդ է, նա չի հասկացել այդ ժամանակը, որ Աստված տված ա իրան ապրելու, որ ճանաչի կենթանի Աստծո, որ Աստված փնտրի, և Աստված իրան մտքի մեջ դրել ա հավիտենությունը ճանաչելու, բայց ինքը մերժում ա, ուրիշ ճանապարհ ա փնտրում, նա ուզում ա ապրի այն ժամանակով, որը իր մարմինն ա ցանկանում, բայց այդ ժամանակը հատվածով, երբ կատարում ես քո մարմնի հաճույքը, պիտի գա մի բան, մի ժամանակ, որ պիտի թողես, բոլոր մարդիկ գիտեն, կա մեկը, որ ասում ա, ես որ ծնվել եմ չեմ մեռնի, բոլորը գիտեն, բայց սատանայի խապկանքը նրանց մտքերը կուրացրել ա, ես էսի շատ անգամ եմ ասել, մեկ անգամ եմ ընդգրկել, հիշում եք Եվային ինչ ասեց, ասեց, եթե ուտես այդ մտնուից, չես մեռնի,
բայց հիմա ինչ ասեմ ասում եք խմի մեկը բաղապատի մեռնես նայ խափում ա բայց չի այն ժամանակ է չասել ինչ ոս պիտի մեռնես այս ժամանակ է չի ասում որ մեռնես քեզ ինչ պիտի լինի բայց աստծո խոսքը ասում աստծո խոսքը ասում որ դու արթուն մնաս եւ այդ ժամանակի մեջ որ հիմա դու ապրում ես գնահատես որտեղ մի օր պիտի կա դես ամենակարող արքե պահված չեն աստծուն աստծո մոտ քո ժամանակները երբ նա գիտի երբ մենք որ ծնվել ենք դեռ երկինք չստեղծած նա մեզ գիտեր որ այդ ժամանակի մեջ պիտի մենք իրեն երկր պահել եւ այն խոսքը ինչ որ իրը խոսելա դրամա հիմա սերը հիշում եք Հիսուս երբ կա մեծ իսրայելի համար ինչ էր արեց եկավ որ իսրայելը փրկի բայց աստծո խոսքը Ղուկասի 19:44 լեյած շատ ցավալի բան ասում իսրայելը որ միչեր այսօր էլ քաշում ատա ասպա դու չճանաչեցիր քայց ինձայի ժամանակը այսօր շատերը չեն ճանաչում այսօր շատերին աստված խոսում ա ամեն տեսակ բայց մարդը չի ուզում հասկանում իրա միտքը դրել ա ուրիշ կա չի ուզում հավիտենությունը ճանաչի բայց այսօր ես եմ դու որ եկել եք տիրոջ տունը մենք իրոք երանելի նայք սերը Այսօր մենք ինչ ժամանակաշրջանում ենք ապրում, ասեցի չէ, մեր ամբողջ համաշխարհային եկեղեցի Լաոդիկիայի շրջանը, բայց, դա չի նշանակում ամեն եկեղեցի Լաոդիկիայի շրջանը, նրանք ովքեր գնահատել են այդ օրերը, երկրորդ Տիմոթեոսի մեջ ասպես ա դրել, երկրորդ Տիմոթեոս, երրորդ գլխի առաջին խոսքը, նայեք, ասում ա որ վերջին օրերը չար ժամանակներ պիտի հիմա մենք ապրում ենք գիցի թե վերջին օրերը չար ժամանակներ պիտի գնա որովհետև մարդիկ պիտի լեն անձնասեր արծաթասեր հայուիշ գնացա եւ սա վերաբերվում ա այն անձանց ովքեր հավատում են աստծուն աշխարհի մասին չի ասում որտեղ տեսեք ինչ ա գնում որոնք աստվածապաշտության կերպարանք ունեն, բայց ամրոց զորություն ունացած է։ Այսինքն նրանց չի վերաբերում, թե աստված այս շրջանում ինչ ա խոսած է։ Նրանք գնում են իրանց ավանդույթներով, նրանք գնում են իրանց հասկացողությամբ, բայց աստծո ինչ ասես, հիմա է ժամանակը, որ աստծո երկրպագողները պիտի լինեն հոգիով և ճշմարտությամբ։ Տեր այդպես ասում է։ Նայա ժամանակ փոխողը, նայա դրողը, նայա պահանջողը, որովհետև այսօր ինձանից և քեզանից Տերը մեկ բան է պահանջում, որ դու իր խոսքը լսես և կատարես, որովհետև մենք գիտենք, երբ այդ խոսեցի, որ Հովանու 5-րդ գլխում երկու դեպքի մասին նայեք, 5:25-ը որ կարդացի, որ ժամանակի մասին էր խոսում, որ մեռները պիտի թաղեր իրենց մեռները, եւ 28 խոսքը ուրիշ արտահայտությամբ։ Այսօր վրա մի ժամանակ, ասեցի ժամանակ պիտի գա, երբ բոլոր երեսմանի մեջ երողներ ամրոց ձայնը պիտի լսեն։ Սա խոսում արդեն վերջին օրերի մասին։ Այս հիշում եք Դանիելի մարգարեության 12-րդ գլխի մեջ գրվածը։ Վերջին օրերը որ պիտի գերեզմանները բացեն, սա պիտի կատարվի, բայց միջև սրան հասնելը Հիսուս ասեց, մեռները պիտի լսեն Աստծո ձայնը և պիտի արթնանան, այսինքն այն մարդիկ, որոնք պիտի լսեն Աստծո ձայնը և պիտի ընդունեն, և այսօր մենք ապրում ենք այդ շրջանում, դրա համար փառք Տիրոջ, սայլ ասեմ ու աղոթենք, երբ որ կարդում են Թեսալոնիկացի 5:2 խոսքը, տեսեք ինչ ասում է. Սա արդեն մեզ վերաբերվում ա սիրելիներ, բայց այն ժամերում ժամանակին համար եղբայրեր, պետք չէ ձեզի բանը գրել, քանզի դուք աղեք գիտեք, մենք ինչ գիտեք, ինչի գիտեք, որտեղ մենք գալիս ենք Տիրոջ տունը,
որտեղ մենք լսում ենք Աստծո խոսքը, որտեղ Աստծո խոսքը մեզ ասում է, որ տեղը շտով պիտի գա։ Մենք գիտենք, եւ ասում ա, որ խաղ աղի գիտեք Տեր տիրոջ օր ու գիշերվա գողի պես պիտի հասնի։ Այսինքն մենք գիտենք, որ հանկարծակի պիտի գողի, բայց մենք պիտի պատրաստ լինենք, պատրաստ այսօր ես եւ դու պատրաստ ենք, պատրաստ ենք, եթե պատրաստ ենք երանելի ենք, բայց եթե պատրաստ պիտի չլինեք այդ ժամանակ, երբ պիտի այս խոսքը քեզ երասնի, դու չճանաչեցիր քո այցելության ժամանակ, թեև դու Աստծո տուն էր գալիս, բայց Աստծո խոսքի համեմատ չէիր ապրում, Աստծո ուզածի պես չէիր ապրում, եւ այսօր Աստված ուզում ա բոլոր տեղ գրած կարդացի սահմաններ որոշել, Աստծո նպատակը, կարևոր չի թե դու որտես ապրում, դու ինչ ազգ ես, ինչ ես, թուրք ես, արաբ ես, հայ ես, ռուս ես, ինչ որ ես, Աստծո նպատակը մեկ ա, որ դու կենդանի Աստված փտրես, բայց այսօր շատերը ունայն բաներ են փտրում, ունայն Աստվածներ են փտրում, կուրքերի են երկրպ պատում, ի՞նչ նա պատճառը, որովհետև նրանց իրանց մտքից խաներ են հավիտենությունը ճանաչելու փափակը և հնարքներ են փտրում, իրանց սրտի համեմատ, իրենց հասկացողության համեմատ երկրպագություն, բայց Տեր ասում է, որ Տերը այսպիսի երկրպագություն կուզե հոգիով և ճշմարտությունով, Տիրոջ արդյոք հարցը, կամ հետ արդյոք։